Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Arm TV-ի հավելվածյան վճարակցիան կավարտվի։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ Premium, Շանթ Serial, Շանթ Music, Շանթ News. Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Սուրջ, կուզես? Չէ, դե նոր խմեցինք։ Դե հա։ Հիմա սպասում ես, որ ասեմ ուշա ես գնացի։ Չես ասելու։ Դեռ չէ։ Մի արա, մի րոպե արսեն։ Արդեն ես էլ սենց չեմ կարողանում։ Պիտի իմանաս։ Ինչ պիտի իմանամ։ Ելեն, ես այսօր ամբողջ օրը զգացել եմ, որ ինչ-որ բան ես տանջում։ Ուզում ես ինչ-որ բան ասես, ասա, լսում եմ։ Պապա դեր եկել իմ տուն, Արսեն։ Երբ ու ինչի համար։ Մի քանի օր առաջ։ Լավ, բայց քո տանտերը որտեղից է իմացել։ Լավ, եկել էր, ինչ էր ասում։ Արսեն, լսի։ Պապատ հասկացել էր, որ ես… Վայ, Տեր Աստված, ես չգիտեմ որտեղից սկսեմ, ինչ ասեմ, որը պատմեմ… Ամենասկզբից, ասա, լսում եմ, ինչի համար էր եկել պապան։ Լսի, ուրեմն… Յոթա։ Պապա, Արսեն, ուր ես։ Ելենի տանը, պապ։ Պարզը, Արսեն ջան, ուր ժամա, դու գիտես կիրակի օրերը, ես սիրում եմ, բոլորը ստանում ենք։ Հա, գիտեմ, պապ, հեսա գալիս եմ։ Վաղն էլ անի համար պիտի բժիշկի մոտ գնամ։ Մի խոսքով վաճ էլ լինի, որ ընտանիքիդ կողքին լիներ, Արսեն։ Լավ, պապ, հասկացա։ Ուշ, Արսեն, երևի գնաս, հետո կխոսեմ։ Չէ, երևի դու ասես, թե ինչի համար էր պապան եկել։ Չգիտեմ, չհասկացա։ Այսինքն։ Դե այսինքն, ինքը ոչ մի բան չասեց։ Ավելի ճիշտ, ոչ մի կոնկրետ բան չասեց, էլի, չհասկացա ինչի էր եկել, դեց նորմալ։ Ելեն, ինձ հիմա օրի տեղ ես դրել։ Լավ, քեզ էլ չեմ ճնշում, պապայից կհարցնեմ։ Պապայի հետ կխոսեմ, կհասկանամ, թե ինչի համար էր եկել ստեղ։ Ինչ կա։ Ավետ ջան, գործեր են կուտակվել, պիտի ավարտեմ։ Մի հատ բան հարցնեմ ու խոստանում եմ, քեզ էլ չեմ խանգարի։ Հա, ասա, ինչ կա։ Աննա, այստեղ եկություն ունես, դեկանը չի եկել։
Չէ, այսօր չեմ դասել։ Ինչ ա եղել։ Չէ, ամեն ինչ կարքին ա։ Բայց մի տեսակ ես կարող ա բանապատահել։ Չէ, չէ, ամեն ինչ կարքին ա։ Ես էլ հավատացի։ Ամեն դեպքում որ քո մոտ գա ինձ տեղյակ կպահես, լավ։ Լավ։ Ուզում ես աղջիկանից։ Հա, հասկանում եմ։ Դե ոչինչ, ամենայն դեպս հարսանիքից հետո կհանդիպեմ, կնշեք։ Ահա, առիթ կունենաք մեզ շնորհավորելու։ Լավ, դե լավ, հետո կխոսենք։ Սառա, չես կարա ես զանգերդ հետո անես։ Լևոն, չէ, չեմ կարա, որովհետև չեմ հասցնում։ Հենց գոնե մի քիչ ազատ ժամանակ եմ ունենում, մի երկու օքու արագ զանգում եմ։ Թե չէ միջով հարսանիք հաստատ չեմ վերջացնում։ Սար, մի նեղվ էլի։ Վայ, Լևոն, չեմ նեղվում։ Հաստատ։ Հա, հա, հանգիստ եմ։ Սար, ես գիտեմ, որ դու ամենաամենաներին ես արժանի։ Բայց սկզբունքներ կան, որ ինչ եմ կարա ես դեմ գնամ։ Լևոն, ես քեզ շատ լավ եմ ճանաչում։ Ուզում եմ, որ այդ օրը երկուսս էլ մեզ լավ զգանք։ Կներես ինձ։ Վայ, Լևոն, ինչի համար։ Լևոն, չկարողացա քո պատկերացումներին համապատասխանել։ Լևոն, իմ համար ամենակարևորը դու ես։ Դու իմ համար ամեն ինչ ես։ Դու շատ լավ գիտես այդ։ Եթե պիտի նրանով որոշվի հարսանիքը ճոխեր թե չէ, ուրեմն տղերին սեր, սեր չկա։ Սար, հիմա մենք շատ լուրջ քայլ ենք անում։ Կյանքի նոր փուլ ենք գտնում, պետք է ընտանիք ստեղծենք։ Այդ շատ լուրջ պատասխանատվություն է։ Լևոն, ամեն ինչ լավ ալինելու։ Հա, ինչ եղավ։ Ոյ, ոնց էի մոռացել։ Մարիամիկին ու Զորին ինչ ենք ասել։ Հա լավ, այսօր կասենք։ Մեծ պրոբլեմ չի։ Վայ, չէ, ոնց պրոբլեմ չի։ Լևոն, հենց հիմա զանգի Զորին, թող գնա Մարիամիկին գրադարանից քերի բերի։ Շուտ արա զանգ։ Հա։ Ինչ ուղակի պատկերացրեցի, ոնց է Զորին Մարիամիկին գրադարանից քերում։ Լավ, ես զանգեմ։ Սետ կանչել էիր։ Հա, Անուշ ջան։ Ինչ ա եղել, լուրջ բան չի։ Ուղղակի շուտով նոր տարի է, ուզում եի իմանալ միջոցառման համար մի բան կազմակերպել եք, թե չէ։ Ես էդ ինչ միջոցառում։ Ոնց։ Ոնց որ ջահել չլինեք։ Ես դեզնից ավելի ուրախ եմ, որ տենց միջոցառում ալինելու։ Հիմա այնքան խառը շրջանա ու քնություններ ու ստուգարկներ կան լիքը, հիմա չգիտենք որը ոնց հասցնենք։ Դե պետք չի մեկը մյուսի հետ խառնել, թող նա էլ լինի, նա էլ, բայց անպայման պետք է պատրաստվել։ Ես դուրս եմ բոլորը մտածում են կիսամյակը լավ փակելու մասին։ Ուս խորհուրդը արդեն այդ թեմաներն է քննարկում, լավ կլինի որ դուք էլ մի բան մտածեք ու ներկայացնեք, հա, ձեր կարծիքն էլ հաշվի առնեն։ Լավ, կխոսամ երեխեքի հետ, կասեմ։ Որ անցած տարվա նման չգաք ու չփողոքեք, լավ։ Անցած տարին մի հիշացրու էլի, իբր երեկույթ էր։ Լավ, դրա համար հիմա մասնակցեք քննարկումներին, որ հետո չդժգոհեք։ Լավ, հասկացա։ Գնամ արդեն։ Ուզում եմ անայի Աննան եկել, հա։ Չէ։ Իսկ գալույա։ Լավ, գնա։ Սպասի։ Ինչ ես ուզում։ Բացատրություն եմ ուզում։ Մեկ բացատրություն չես ուզում։ Մեկ գալիս ես տանս դրանտակ, սկսում ես գորգռալ, հիմա էլ ես կողմնորոշվի, Մաքս։ Հելեն, ես գիտեի, որ դու տաններ։ Ինչի՞ չէի բացում դուռը, հա։ Որովհետև խոսալու բան չունեի։ Հելեն, ի՞նչ ա եղել։ Ինչ որ սխալ բան եմ արի, ինչ որ բան եմ արի, ասա իմանամ, Հելեն։ Ոչ մի բան չի եղել։
Ուղղակի ինձ հանգիստ թող, Մաքս։ Էլեն, դու չէիր կարա, դու չէիր կարա մի քանի օրվա մեջ ես փոխվել, ինչ որ բանա կատարվել։ Մաքս եղել այն, որ ես ընտրություն եմ արել։ Ուրիշ ոչ մի բան չեմ կարա ասեմ։ Չես, դու չես։ Դու չես, Էլենը չի հիմա, իմ դիմաց է կանգնած։ Վայ հա, կարող է ես չեմ, բայց համակերպի դրա հետ, ու հանգիստ թող ինձ, Մաքս, ինձ էլ, քեզ էլ։ Էլեն, կարամ իմանամ, ինչ ես ամեն անգամ սենց անում, ինչ ես կիսա թողնում ու փախտում, ինչ ես սենց անում։ Որովհետև դու ես մեղավոր, դու ես մեղավոր, դու ես վստահությունդ կորցրել, ես ամեն ինչ դու ես սկսել։ Մի բան էլ ինձ ես մեղադրում։ Հա ինձ ես մեղադրում հիմա էլե։ Հա, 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 քեզ եմ մեղադրում։ Որովհետև ես խնդիրը ժամանակին չլուծեցիր, այն ժամանակ, երբ որ ես պատրաստ էի Արսենին ամեն ինչ պատմել, չթողեցիր։ Ինչի, Մաքս, ինչի գոհ ես այս վիճակից։ Էլե, դու շատ լավ գիտես, մենք 100 անգամ խոսացել ենք իրա հետ։ Ես պատրաստվում եմ ամեն ինչ պատմել Արսենին, այս երկու օրվա մեջ, ուղղակի պետք է որ դու սպասես մի քիչ։ Ես ասացի այն, ինչ որ մտածում եմ։ Հանգիստ թող ինձ, Մաքս։ Էլեն, քեզ է կսպանեմ, Արսենին էլ մարդկանց, ովքեր ինձ ճանապարհին կկանգնեն, բոլորին, լսում ես ինչ եմ ասում քեզ։ Թող գնամ։ Չէ, դու ոնց որ իմ խոսքը լուրջ ես ընդունում, այն ինչ եմ ասում։ Ավելի լավ է դու լրջացի, Մաքս։ Կվարեմ, կջարդեմ, կպշրեմ, այդ մի ժամանակ էր, իսկ այդ ժամանակներն արդեն անցել են։ Սրանք հասում տղամարդու խոսքեր չեն։ Մեծացի, Մաքս, մեծացի մի քիչ։ Աղջիկներ ձեր կուրսի Աննան այսօր դասի չի եկել, իրան եմ փնտրում։ Չէ, չկա առավոտից։ Իսկ ինչ-որ մեկը խոսել է հետ։ Չէ, ճիշտ ասած Աննայից ընդհանրապես նորություն չունեմ։ Լավ, օրինակ։ Տեսնես հիմա ինչ ա եղել։ Աչքիս լավ էլ հետաքրքրանում է, հա՞, մեր ուսանողական կյանքը։ Լիով, ասիր շատ կարևոր խոսալու բանկա։ Հա, մենք էլ մի անգամից այստեղ եկանք։ Հա, երեխի ճիշտ արեցիք, որովհետև իրոք կարևոր բանկա խոսելու։ Զոր, մի խոսքով մենք որոշել ենք, մեծ հարսանիք չենք անելու։ Ոնց։ Զոր։ Հա, երեխեք, Լևոնը ճիշտ ասում։ Սառա, եթե Լևոնը քեզ վախեցրել է, կամ եթե ստիպում է, կամ եթե սպառնացել ես, հենց հիմա ինձ աչքով արա, ես ամեն ինչ կհասկանամ։ Մարիամիկ, չէ, բայց աղբեր ճիշտ է ասում, շատ կհասկացելու ամեն ինչ։ Ասեմ, դու ո՞նց ես համոզել Սառային։ Նախ Սառային ոչ մեկ ոչ մի բան չի համոզել։ Աղբերական տենց մի նայի, Մարիամիկ, ես ոչ մի բան չեմ արել։ Երեխեք, իրոք ես եմ որոշել, երկար մտածեցի ու հասկացա, որ այդ ճոխությունները մեզ պետք չեն։ Մնում է պապային բացատրում ես ամեն ինչը, ապակի մարդ այդքան ծախս արել էլի։ Հա, մեկ էլ մնում է հրավիրված հյուրերին ասենք այդ մասին։ Զոր, դուք կարակ ձեր պլանները չփոխեք, անեկնած ոնց կազմակերպել եք։ Լևոն։ Չէ, Լիով, մենք ամենասկզբից էլ որոշել ենք, որ ինչ անենք իրար հետ ենք անելու, վսյո։ Երեխեք, գներեք էլի, իրոք չէի ուզում փչացնել ես ամեն ինչը, բայց մեզ այդ ճոխությունները պետք չեն։ Սառ, չէ,
Ոչինչ, ոչ մի փչացնելու խնդիր չկա։ Մենք էլ տենց կանենք, չէ՞։ Լավ։ Հա, ինչ ու եղել։ Այսօր ես պապային ամեն ինչ կբացատրեմ, ամեն ինչ լավ կլինի։ Զոր, կարամ այսօր ես էլ հետդ գամ, եթե պետք է։ Ու հետո ինձ թվում է սենց ավելի իսկական ու սիրուն կլինի։ Ահա։ Համեն մեկը մենք ամենասիրունն ենք լինելու։ Սսվեց։ Ոյ մամա ջան, ես էլի սկսելու եմ այդ ամեն ինչը քննարկել ուղղակի փոքր մասշտաբներով։ Աննա այստեղ եկություն ունես, խոսացել ես հետ։ Իրան մի սպասեք, ինքը չի կարող։ Ոնց հասկացա, դու ամեն ինչից տեղ եք ես։ Պատմել եք ես ինչ-որ բան։ Ես շտապում եմ, պետք է գնամ։ Անուշ, չես հասկանում, որ ես ամեն ինչը կարևոր է։ Չէ, չեմ հասկանում։ Անուշ, տեղ եկություն ունես, Աննա, այս խոսացել ես հետ։ Ես ոչ մի բան չգիտեմ, կներեք։ Չես հասկանում, եթե ինքը իմ զանգերին պատասխաներ, ես քեզ չէի հարցնի։ Ես համոզված եմ, որ տուն էլ գնամ, ինքը դուրը չի բացելու։ Ինչի եք Իրանով հետաքրքրվում, եթե ձեր համար մեկը։ Անուշ, ես միշտ իմ ուսանողներին սովորեցնում եմ դրամաբանել։ Հիմա ինձ կասես, քո ասացի դրամաբանությունը ո՞րն է։ Եթե ինձ համար մեկ է, քեզ ինչ եմ հարցնում։ Անուշ, խոսացել ես հետը, ո՞նց է։ Վատ է, շատ վատ է։ Եթե հիմա ձեզ ավելի հանգիստ եք զգում, ուրեմն ուրախ եմ, որ ձեզ օգնեցի։ Ամեն ինչ կարքին է։ Չէ, Ավետ, չէ, ոչ մի բան կարքին չի։ Աննան չես լացում։ Որովհետև ես հիմար եմ, ապուշի մեկն եմ։ Ամեն ինչ նորմալ է, կարաս մետ հանգստանաս։ Գնա էլի, հիմա չեմ կարող խոսել, գնա։ Չի հասկացում։ Ինչ կա չհասկանալու։ Ասում եմ գնա ու առհասարակ։ Դու չպիտի գիշերը մնայիր այստեղ։ Աննա, գիշերը քո կամքին հակառակ ինչ-որ բան է տեղի ունեցել։ Ինձ թվում է մենք հասուն մարդիկ ենք ու շատ լավ գիտենք ինչ ենք ուզում։ Չէ։ Չէ, սենց բան չպիտի լիներ, Ավետ, չպիտի սենց բան լիներ։ Երկուսից համար ամեն ինչ էլ պարզ էր, դու ինչ ես հիմա նեղվում այդքան դրանից։ Իմ համար ոչ մի բան պարզ չի, ոչ մի բան։ Աննա, վայ թող, հա։ Ախր մենք հասուն մարդիկ ենք ու շատ լավ գիտակցում ենք մեր քայլերը։ Այդտեղ ոչ մի վատ բան չկա հիմա, որ դես վիճակում ես։ Իրոք։ Ինչի քո կարծիքով ես կատակ եմ անում հիմա։ Իսկ ինձ թվում է դու նույնիսկ չես էլ պատկերացնում ես ամենը ինձ համար ինչ է նշանակում։ Ես ոնց եմ ապրելու ես քանից հետո։ Ու դու դեռ ժպտում ես։ Հա, նորմալ է։ Նորմալ է, որ դու իմ ես վիճակի վրա կարող ես ծիծաղել։ Նորմալ է։ Չէ, ծիծաղելու չի։ Ուղղակի աշխարհի վերջը չի, որ դու սենց տրագեդիա ես սարքում։ Քո համար աշխարհի վերջը չի, Ավետ, քո համար։ Ես քեզ իրոք չեմ հասկանում։ Այդքան էլ պետք չի ինձ հասկանալ։ Կարևորը դու քեզ հասկացի։ Ամեն ինչ նորմալ է, իզուր ես այսքան բարդացնում իրավիճակը։ Վայ, Ավետ, լավ էլի, ոչ մի բան էլ նորմալ չի, Ավետ, ոչ մի բան։ Նորմալ կլիներ այն ժամանակ, եթե գոնե մի անգամ ինձ ասեիր, որ ուզում ես միասին լինենք, որ ուզում ես կողքիդ լինեմ։ Ես չեմ հասկանում, ինչ ես այդքան շտապում։ Շտ
շտաբում ավետ այն ինչ եղավ մեր միջև շտապել չէր, բայց որ այդքանից հետո ուզում եմ մեր մասին խոսենք, դա շտապել ա։ Աննա, մենք նոր սկսել ենք իրար ճանաչել, ինչի՞ չես ուզում մի քիչ երկար շփվենք իրար հետ, ավելի երկար ճանաչենք։ Չեմ ուզում ավետ, չեմ ուզում, ուզում եմ որ հենց հիմա գնաս իմ տնից։ Փաստորեն այդ բառերը այդքան կարևոր են քո համար, հա՞։ Դժվար հասկանաս ինչն է կարևոր։ Աննա, ես ուզում եմ դու ինձ վստահես, ոնց որ երեք գիշերն էիր վստահում։ Երեք գիշեր ես քեզ չէի վստահում, այդ մի կայս սարքած կոկտեյլներն էին իմ մեջ քեզ վստահում, հիմա հասկացար։ Չէ, արի չբարդենք ամեն ինչը հարբած լինելու վրա, դու հարբած չէիր, մենք երկուսս էլ սթափ էինք։ Լավ էլի ավետ, խնդրում եմ, գնա, եթե չես կարա ասես բաներ, որոնք իմ վիճակը ավելի կթեթևացնեն, ուրեմն ընդհանրապես ոչ մի բան, մի խոսա ու գնա իմ տնից։ Ես հիմա ինչ էլ ասեմ, դու հակառակ ձևով ես մեկնաբանելու, ավելի լավ է ես գնամ, հետո կխոսենք։ Կայում, դինջ մրքողիներ արտադրված միայն մրքերից։ Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Արմ TV-ի հավելվածյան վճարի ակցիան կավարտվի։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները. Շանթ պրեմիում, Շանթ սերիալ, Շանթ մյուզիկ, Շանթ նյուզ։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։ Մտեք։ Բարև ձեզ, կարելի է։ Հա, Էլեն ջան, արի նստի։ Լսում եմ։ Ոնց ես, ամեն ինչ նորմալ է։ Ամեն ինչ կարգին է, չէ։ Դե հա, ավելի ճիշտ արդեն հա։ Հա, դե լավ, ես շատ ուրախ եմ, որ վերջապես ամեն ինչ հարթվեց։ Լավ ես, չէ։ Ես լավ եմ, ուղղակի չեմ կարծում ինձ դրա համար եք կանչել։ Էլեն ջան, ինչի էր ինձանից թաքցրել։ Ինչը։ Դե, այն, որ մեր Արսենի հարսնացուն ես։ Ձեր Արսենի։ Հա, Արսենը իմ լավ ընկերոջ տղան ա։ Ինչի չէիր ասել, որ այդ ընտանիքի հետ կապ ունես։ Դու գիտես, որ ես ու Վարդանը ինչ մտերիմ ընկերներ ենք։ Հատե ասենք, դու որ դեղից իմանայիր։ Եթե շուտ ասաց լիներ, ես հարցը կան երկար չեր ծկծկվի։ Ես մտածում էի, կարիքը չկա։ Դե ես համզված էի, որ համալսարանում ուսանողների իրավունքները չեն ոտնահարվում։ Իհարկե, ես հասկանում եմ, ուղղակի ծանոթի հանգամանքը որոշ մարդիկ կարող էին իշխան իրենց օգտագործեն։
Հա, բայց ես չեմ ուզում ուրիշի անվանտակ առաջ գնալ։ Ես իմ խնդիրները կարողանում եմ ինքնուրույն լուծել։ Ինչ խելոք աղջիկ ես, նոր եմ իմանում։ Շնորհակալություն, բայց ես գովասանքների կարիք չունեմ։ Լավ, Էլեն ջան, եթե առիթ լինի, ուղղակի Վարդանին տեղյակ բանի, որ ամեն ինչ հարցել է։ Պարզը, մի անհանգստացեք, անպայման։ Հա, Էլեն ջան, իմացի, որ դու համասարանում ոչ մի խնդիր չունես, ցանկացած պահի, ցանկացած խնդրանքով կարող ես դիմել ինձ։ Ինչ հաճելի է։ Հուսով եմ դու մեզնից, մասնավորապես ինձանից դժգոհ չես, չէ։ Վայ չէ, ինչի մասին է խոսքը։ Այս պատմությունը մոռացել եմ արդեն։ Դե լավ, լավ, հա։ Ես գնամ։ Հա, հա, Էլեն ջան, կարող ես գնալ, կարող ես գնալ, հանգիստ սովորես։ Հա, ու Սեփանյանի դասերին կարող ես չգնալ, բայց ինքը քեզ քննությունը կնշանակի։ Մի րոպե, ես դից չեմ ուզում։ Այս պահին դա օպտիմալ տարբերակն է։ Ավելի լավ կլինի դուք իրար հետ չհանդիպեք, մինչև այս կոնֆլիկտը վերջնականապես կհարթի։ Գնամ, էլի, ստես չեմ։ Ստես չեմ։ Չես կարում նորմալ մոտենաս։ Որտև անջատված ես, որ անջատված պես չքայլես, չես էլ վախենա։ Հիմա ինչ ես ուզում, հիմա էլ հոպարապելու ժամը չի։ Լսիլ է, ինչ կարեր եք աննայից, երկար ես մնացել իրենց տանը։ Չեմ հաշվել, Միկա ջան։ Ոնց էր որ։ Այ, մեկն է լսիկ իմանա աշխարհի ամենահոգատարն ես։ Լավ, շատ խորացար, Անուշիկ, ինչ թեմա է որ։ Միկա, ինչ ես ուզում։ Արա ուզում եմ իմանամ ոնց է, ինքը չէր քեզ զանգի ասում, չեմ ուզում ապրեմ, բան ես կյանքը զղզվելի է ինձ համար։ Ոչ մի բան էլ չէր եղել, ուղղակի մի քիչ նեղված էր։ Փողի պահով։ Չէ, ի՞նչ փող։ Բա ուրիշ թեմա կա։ Մի քիչ անձնական հարց է։ Պարզ է, փաստորեն այդ աղջիկը մի պրոբլեմից չհելա, ցանգնում է մյուս պրոբլեմի մեջ։ Ազատ եմ, կարամ գնամ։ Յանի դու էլ իմ թողել ունեիր սպասում, հա։ Չեմ հասկանում, ինչի եք այդքան ձգձգում, ինչ է կատարվում։ Անուն ջան, մի լարվի, խնդրում եմ։ Չէ, բայց գրված է, չէ՞, ամեն ինչ թղթի վրա, մնում ամենակ ասի։ Բալես բժիշկը գիտի ինչ անում։ Վարդան, միգուցե մենք առանձին խոսենք։ Չէ, բժիշկ, ես պապային ասել եմ, որ ինձ բերի էստեղ, որ ամեն ինչ խոսեք իմ ներկայությամբ, ես ամեն ինչ իմանամ, հենց որ ես սենյակից չեմ գնալու։ Անուն ջան։ Չէ, պապ։ Ասա ոնց կա։ Լավ, դրական փոփոխություն ցավոք չկա։ Thank you.
Միրոպե, բայց դու ասում ես, որ հասկանում ես, Վարդան, Անիի վերջի վատանալը շատ մեծ տրավմա է եղել իր օրգանիզմի համար։ Ես հենց դրանից էլ վախենում եմ։ Ջան, դա նորություն չի, պետք է ծանր մի տար։ Ես միայն մի բան կարող եմ ասել, պետք է հետևեք, որ էլ երկրորդ անգամ փլիստուպ չկրկնվի։ Դե, այդ այնքան դժվար է վերահսկելը։ Հասկանում եմ, քեզ հիմա հանգիստ է պետք։ Բարսա։ Բայց Անի ջան, ինձ հիմա հուսադրող բառեր մի ասեք։ Ես եկել եմ այստեղ, որ յուրաքանչյուր նորություն նորմալ ընդունեմ։ Պարզապես պետք չի ընկճվել։ Հա, ճիշտ է։ Անի կազդուրվում է վերջին պրիստուպից հետո։ Համոզված եմ, որ մյուս անգամ արդյունքները ավելի լավ են լինելու։ Անի ջան, քեզ հիմա հանգիստ է պետք, հուզվել բարկանալ քեզ չի կարելի։ Այս բոլորը դու արդեն լավ գիտես։ Գիտեմ։ Փորձում եմ հետևել ձեր խորհուրդներին։ Դե լավ, մենք երևի գնանք, հա՞։ Հաջորդ հանդիպման համար կպայմանավորենք։ Անի ջան, մեզ մի քանի րոպե մենակ թողում ես։ Չէ, պապ, իմ ներկայությամբ խոսեք, հա՞։ Բալես բժիշկը ինչ կար ասեց։ Հիմա ուզում եմ ընկերոջս հետ մի քանի հարց քննարկել։ Խնդրում եմ, մի քանի րոպեով մեզ մենակ թող։ Լավ։ Կանչել էի՞։ Եթե եկել ես, ուրեմն կանչել եմ։ Ասա դե, լսում եմ։ Ինչ կանն այի թեմաներից։ Դեռ ոչ մի բան, ինչի՞։ Դե ավելի լավ, ուրեմն ինքը քեզ էլ փող չի տա, մոռաց։ Այսինքն, այդ ոնց եկա, որ… Այսինքն մոռացի, որ ինքը քեզ պետք է փող տա, ու հետևից մի ինգի։ Հետքի դու մոռանում էիր իմ պարտքերի մասին։ Այդքան շուտ մոռացար, ինչերի մեջ գցեցիր ինձ։ Ես ինչ եմ ասում, իմ հիշողության վրա չկասկածես։ Իսկ այդ պատմությունների մեջ դու քո խելքից ես ընկել, ուրիշին մի մեղադրի։ Հա, էլի հարց չկա, ես եմ մեղավոր, բայց կասես քի ես պետք է մոռանամ Աննայի պարտքի մասին, ինքը գամական նման գողանա, ես մոռանամ։ Ոնց ասում եմ, տենց արա։ Միկա, այդ իմ փողն ա, ու ես պետք է ստանամ այդ։ Ինքը չի կարա այդ փողը տա, ես գիտեմ։ Հա, այդ իմ գործը ինձ չի հետաքրքրում։ Չես հասկանում ինչ եմ ասում։ Թե լավ չեմ բացատրում։ Սի Միկա, եթե այդքան մտածում ես իրա մասին, կարաս իրա փոխարեն դու մուծես։ Ես մուծեմ։ Լավ չես դու արա։ Միկա, ես ես հարցում սկալ չեմ, որ սկալ ունեի հաստատ ձեն չէի հանի։ Այդ փողը ես էլ հեշ չէի ճարում, որ բերում էի։ Եթե սկալ եմ, ասա։ Սկալ չես, բայց կարաս։ Չեմ կարա, ով ասես, որ կարամ։ Ես էլ պարտք ունեմ տալու, պետքա տանեմ այդ պարտքերը ստամ, բայց ես որտեի ստամ։ Լավ, գնա, հետո կխոսենք։ Ախպեր, ես ինչ անեմ, ես ինչ կապ ունեմ ես հարցի հետ։ Թույթա իրա ջինին ասի, այդ հարցերը սաղ կարգավորի։ Ունեմ քեզ, ասա հիմա ես ինչ կարամ անեմ։ Արդան, դու ամեն անգամ Անի հետազոտությունից հետո ինձ նույն հարցն ես տալիս։ Ես անհնարինը կարամ անեմ, դու էլ լավ գիտես։ Գիտեմ, բայց դու էլ լավ գիտես, որ ես էլ դեպքը չի։ Բայց ես սենց չեմ կարա հանգիստ նստեմ ու ոչ մի բան չանեմ։ Անի հիվանդությամբ տառապող մարդիկ ընդամենը 14-15 տարի են ապրում։ Բայց հույս կա, չէ՞։ Ես չեմ ուզում, որ դու հույսդ կորցնես, բայց իմ ուժերից վեր է ինչ-որ բան անել։ Անին հիմա հրաշքով ապրում,
Փորձի դա գնահատես, հավաքի քեզ ու ուղակի ուժեղեղի։ Ու չես հասկանում ինձ ինչ ես պահանջում։ Ես չեմ կարա քեզ անիմաստ հույսեր տամ։ Իմը ես ինչ անեմ, ո՞նց օգնեմ երեխուս։ Ուղակի վայելեք անի ներկայությունը ու թողեք, որ ինքն էլ վայելի իր կյանքի ամեն մի օրը, ապրի ուրախանա, քանի դեռ ժամանակ կա։ Ընդունի խորհուրդս ոչ թե որպես բժիշկ, այլ որպես ընկեր ու պարզապես սրտացավ մարդ։ Անին պետք է հիմա ապրել այնքան, ինչքան որ կհասցնի։ Իսկ ես միայն մնում եմ անել ամեն ինչ, որ աղջիկը թիարճանի։ Էլեն, ես պապայի հետ դեռ չեմ խոսել փոթուն գալու մասին, չեմ հասցրել։ Հասկանում եմ։ Այսօր պապան Անի հետ բժշկի մոտ են գնացել։ Բայց զանգեմ երեկոյան կասես, չէ՞ ինչ են ասել։ Թե եթե երեկոյան չես գալու մեր տուն, հազան լոկի կանասեմ։ Լավ։ Էլեն, նեղացած ես ինձանից։ Չէ, Արս, ուղղակի հոգնած եմ։ Էլի։ Հենց տպավորությունը, որ ես եմ քեզ հոգնածնում։ Էլեն, ինձ ահավոր դուր չի գալիս ես վիճակը։ Ինձ էլ։ Ուրեմն ասա, ինչից ես նեղված։ Որովհետև ինձ համար սրանում սկսել են ընդունել նրա համար, որ ես քո հարցնացում։ Ինչ ա եղել, չեմ հասկանում։ Եղել է, որ այսօր դեկանի մոտ եմ։ Ինձ շատ պարզ հասկացրեց, որ ես ես համարձանում շարունակում եմ սովորել մենակ նրա համար, որ պապայիդ հարցնեմ։ Ենքան սիրուն էր ես ովս տվեց, Արսին։ Այլ եմ, այդ պարզը, որովհետև այդ մարդը ոչ մի բան չի խնայում պապայի հետ լավ հարաբերություններ ունենալու համար։ Ի, հա, բայց ինձ ընդհանրապես դուր չի գալիս դա։ Իսկ դու ուշադրություն մի դարձու իր ասացներին։ Այդ պահին կարևորը քո ուսման խնդիրն էր։ Արսեն, լավ էլի, ախր ես ոչ մի սխալ բան չէի արել, ես ճիշտ էի։ Իսկ ես պարագայում ստացվում եմ, որ դե լավություն են արել, էլի ես շարունակում եմ ես համարցանում սովորել, դե որովհետև պապայի հարցն է։ Էլեն, մի կենտրոնացի, ով որ պետք է գիտի, որ դու մեղավոր չես եղել։ Արսեն, ես միշտ պարզ ճակատով եմ։ Ահա ճիշտ է, ես հարուստ ծնողներ չեմ ունեցել, բայց ես կարողացել եմ իմ խնդիրները ինքնուրույն լուծել, առանց որևէ մեկին օգտագործելու դրա համար։ Էլեն, ինչ ես խոսում, ինչ օգտագործել։ Ուղղակի այս իրավիճակում ես ամենաճիշտ տարբերակն էր։ Հա, բայց Արսեն, այդ ճիշտ տարբերակի պատճառով ես հիմա իմ կուրսեցիների առաջ ամաչելով ու գլուխս կախ եմ քայլում։ Հա, բայց դու ոչ մի բան չես արել, որ ամաչես։ Արսեն, իրանք դա չեն հասկանում, դու չգիտես։ Իրանք հիմա արդեն մտածում են, որ դե Էլենի մեջքի խոշոր մեկն ա կանգնած, էլով կարա իրան բան ասի։ Ինչ անեի, թողեի համալսարանից դուրս մնայիր։ Վայ չէ, Արսեն, բայց ես տարբերակն էլ ճիշտ չէր։ Ավելի լավ չէր համալսարանից դուրս մնայի, քան թե հիմա մտածեն դե Բեգլարյանի հարցն է, որ դասախոսի հետ ինչ ուզի կանի, ոչ մեկ չի կարա իրան բան ասի։ Այդ հիմա ես տենց խոսում, որովհետև ես խնդիրն արդեն լուծված է, բայց եթե համալսարանից դուրս մնայիր, հաստատ սենց չէիր խոսը։ Ինչ անում եմ թարսա ստացվում, հա։ Կներես Էլեն, ես սենց կարա ես հարցը լուծեի։ Չէի կարա անիմաստ ուսանողներին հավաքի ու շուխուրանեի։ Լսի, Մաքսի արածը անիմաստ չէր։ Հա, բայց տեսանք ու արածն արդյունք տվեց։ Լավ Էլեն, անիմաստ վիճում ենք, արի փակենք այս թեմը։ Արսեն, խնդրում եմ էլի, մենակ մի բան խոստացի։ Ինչ։ Ինչ ուզում ա լինի։ Սրանից հետո, եթե նույնիսկ կյանքի ու մահվան հարց լինի, ոչ մի դեպքում իմ համար պապայի չգնես։ Էլեն, Արսեն, ես քեզ խնդրում եմ։ Լուրջ եմ ասում, ոչ մի դեպքում։ Թեկուզ ինձ փրկելու համար, ծայրահեղ դեպքում, չդիմես պապայիդ։ Լավ, լավ էլ, սենց բան չի լինի։ Ուղղակի ճիշտ հասկացի։ Ես իմ խնդիրները սովոր եմ մենակ լուծել, ինքնուրույն, մի նեղ։ Էլեն, դու ուղղակի իմացի, որ հիմա էլ մենակ չես։ Ես քո կողքին եմ։
Կանչել եք։ Հա, կանչել եմ։ Կես հետ շատ կարճ զրույց ունեմ։ Հանգիստ խոսացեք, ես չեմ շտապում։ Համալսարանում մասսայական ուսանողական անկարգություններ կազմակերպելու համար կես արգելվում է մասնակցել քննություններին։ Ինչ։ Ինչ որ լսեցիր։ Լավ՞ս։ Եթե իրոք հետաքրքիր է, ուրեմն հա։ Ես գնացի։ Սպասի։ Ին ուղղակի Լևոնի հետ քննարկելու մի քանի բան կա։ Ես երբեք չեմ հասկանա, թե դու ինչ ես Լևոնի հետ։ Բանա պատահել։ Ըն Մաքս Տեր Գրիգորյանը ո՞վ է։ Այսինքն ո՞ւմ տղենա։ Ասել ինչի համար ես եկել։ Պապ, դու Էլենի տուն ես գնացել ու ինձ հենց թաքում ես մարել։ Ինչի։ Հարգելի օգտատեր, տեղեկացնում ենք, որ դեկտեմբերի 20-ից Արմ TV-ի հավելվածյան վճարի ակցիան կավարտվի։ Բաժանորդագրման պայմաններին կարող եք ծանոթանալ armtv.com կայքում։ Հավելվածում կշարունակեն ներկայացվել ընտանիքի բոլոր անդամների համար հատուկ մշակված Շանթ հեռուստաընկերության բոլոր ալիքները՝ Շանթ Պրեմիում, Շանթ Սերիալ, Շանթ Մյուզիկ, Շանթ Նյուզ։ Շատ շուտով կլինեն նաև նոր բարելավումներ և նոր ալիքներ, առավել հետաքրքիր և հարմար օգտագործման համար։ Շնորհակալություն, որ մեզ հետ եք։